Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ուզում եմ առաջին հերթին հիմա այս պահին շնորհավորել բոլորիս մեր երատոնի կապակցությամբ, որը գողացվել է մեզանից և որի այդ գողացված լինելու պատճառով է, որ մենք այսօր գտնում ենք փողոցում, դրսում, ավելի ճիշտ, մենք միշտ տաճարում ենք, բայց այս պահին դրսում ենք։ Երկրորդը, զուտ շատ գործնական բան եմ ասում, մեր տղաների շապիկները, նկարներով շապիկները, որ հակել եք, պետք է շատ պատվով լինեն, իմիջի այլոց չպտի լինեն, վրաներից որևէ սև գույն, կապույտ գույն, որևէ բան պտի չլինի, խնդրում եմ այդ պիջակները և այլն հանեք, ինչ-որ ձևով, ինչ-որ տեղում տեղակայեք, այսպես գծեր, պարաններ, գոտիներ, ոչ մի բան չխանգարող, պարզապես շապիկները հակել եք, ամեն մարդ պետք է զգա, որ այլևս այդ շապիկը կրելուց ինքը չէ, որ ներկա է, այլ մեր հերոս զավակն է ներկա, իրենք են առաջնորդում մեզ, այդպես ինչպես իրենք առաջնորդել են մեզ ամենավճռական ժամերին, այդպես էլ իրենք առաջնորդում են մեզ հիմա, վերստին ու կրկին, և մեր ընթացքը նույնության մասին է իրենց հետ, նույն անալու մասինը։ Եվ շատ եմ խնդրում պահեք դա, ոչ մի սիգարետ չլինի, նրանք ովքեր այդ շապիկները կրելու են, ոչ մի սիգարետ ձեռքերին, իմիջայլոց քայլել, բան և այլն, չլինի, իսկապես չլինի, մենք չենք կարող մեր ձեռքով ու ցանկությամբ վերստին անարգել իրենց, չենք կարող, մեր կյանքով արդեն անարգում ենք, բայց գոնե այս պահին այդ վեհությունը բարձր պիտի բռնենք։ Երկրորդը, շատ հանդարտ, շատ մտքով պատրաստ, կարկապա, առանց ինքնագործունեությունների խստորեն հետևում եք բոլոր այն թելադրանքներին, որ կկատարվեն ճանապարհի ընթացքում, ովքեր գոռացին, ճչացին, կանչեցին և այլն, իմացեք, որ նրանք մեզնից չեն, ուղղակի մեր շարժը, մեր երթը շատ լուրը, շատ հաստատ, շատ ինքնավստահ, շատ օրտնված, շատ աստծով, շատ հայրենիքով ու շատ հաղթանակով։ Համբերեք, ոչ մի հարցի հիմա ես չեմ պատասխանելու, կներեք, շատ սիրելի ու շատ սիրելի լրագողներ, ու հիմա նախ ժամանակի սղություն ունենք իմ պատճառով, բայց խնդրում եմ, որպեսզի կազմակերպած ընթանանք, ուզում եմ ձեր շնորհակալություն էլ հայտնել այս բոլոր օրերի համար, թե լինի Կիրանցում, Ոսկեպարում, Բաղանիսում, թե մեր ողջ երթի ընթացքին և թե նաև այս պահին, օրն էլ արևոտը, անձրևն ու կարկուտը մնացել են մեր թիկունքում, նրանք էլ պարտվել են և մենք ընթանալու ենք հիմա Հանրապետության հրապարակում հանդիպելու մեր մյուս քույրերին ու եղբայրներին և աստծու կամոք ընթանալու ճշմարտության հաղթանակի ճանապարհով։